Միացիր Սպինոպոլիային, նետիր զառերը եւ տար քո Porsche-ն, Range Rover Velar-ը, Mercedes-ը, BMW-ն եւ անսահմանափակ iPhone-ներն ու Frisbee-ները։ Օրական 1 անգամ նետիր զառերն անվճար։ Աջարաբեդ.am, միշտ ստացիր ավելին։ Պոն Խաչատրյան, հասարակությունը դժգոհում է ոստիկանության ծածուկ ծառայությունից, որ պետք է ներդրվի կամ արդեն իսկ ներդրվել է։ Եթե չեմ սխալվում, ձեր վերաբերմունքը այդքան էլ բացական չի, ինչու եւ ինչով է բացատրվում, որ ոստիկանները կարող են նաեւ ծածուկ հսկել եւ իրենց աշխատանքը կատարել։ Ինչով է բացատրվում, որ կարող են ծածուկ հսկել, ընդհանրապես ոստիկանության, ազգային անվտանգության եւ միջազգային իրավապահ մարմինների ծառայության, բոլորի ծառայության առանձնատկությունից մեկը դա ծածուկ կամ գաղտնի ծառայություն ունենալն է։ Գաղտնի ծածուկ ծառայությունը միշտ համատեղվել է բացահայտ ծառայության հետ։ Ծածուկ ծառայությունը տասնամյակներ իրականացվում են բոլոր երկրներում, հատկապես լայն տարածում ունի եվրոպական երկրներում, այնտեղ ավելի մեծ տարածում ունի ծածուկ ծառայությունը, առ այսօր եւ միշտ։ Ծածուկ ծառայությունը ճանապարհապարեկային ծառայության կարևորագույն մեթոդներից, եղանակներից մեկն է ծառայության իրականացման, որը դեռևս ֆիքսվել է տասնամյակներ առաջ խորհրդային շրջանում։ Վերջին անգամ 2006 թվականին կառավարության որոշման բերնորից այդ նույնը ամրագրվել ճանապարհապարեկային ծառայության կարգը սահմանելու մասին այդ որոշման մեջ։ Նաև սահմանված է կարգը ինչպես պետք է իրականացնել։ Տրամաբանությունը հետևյալն է. Պարեկային ավտոմոբիլի տեսադաշտի դուրս կատարվում են խախտումներ եւ սովորաբար շատ կոպիտ խախտումներ, հանրությանը շատ անհանգստացնող խախտումներ, որոնք դուրս են ուղղակի տեսադաշտից եւ պատասխանատվության չեն ենթարկում։ Ծածուկ ծառայության կամ խառը ծառայության ներկայումս ծածուկ չի իրականացում, իրականացում է խառը ծառայություն, այսինքն մեկ ծածուկ ծառայող հետը նաեւ ճանապարհային ոստիկանության ավտոմոբիլներ։ Այդ ծածուկ, այսպես ասած, տրանսպորտային միջոցը, որը նույն ոստիկանական մեքենան է, ոստիկան է համազգեստով նստած, հայտնաբերում է խախտումները, հաղորդում է, անմիջապես ճանապարհային ոստիկանության ավտոմոբիլներով կանգնեցնում են եւ միջոցներ են ձեռնարկում։ Սա նորմալ process է եւ զարմանում ընդհանրապես այսքան խիղճ քննարկման առարկա դարձել եւ հատկապես ոչ մասնագետները ամեն ինչ փորձում են ինչ-որ պարզաբանել, մեկնաբանել։ Բայց ինչու չէին մեկնաբանում 10 տարի առաջ, 5 տարի առաջ, 20 տարի առաջ, որ միշտ եղել է այդ ծառայությունը։ Շատ անհրաժեշտ է հիմա, որովհետև հանրությունից տանում ենք արդարացի բողոքներ, դժգոհություններ, որ գիշերվա ժամերին բարձր արագության մեքենաներ են սլանում, նույնիսկ շարժիչի ձեներն են անհանգստացնում մարդկանց, այդ ճռիկներ ասածը, դրիֆտներ կազմակերպելը, ագրեսիվ վարման դեպքերը, Ռուսաստանի Դաշնությունում արդեն որքանով գիտեմ ագրեսիվ վարելը արդեն վարչական պատասխանատվություն է դարել, ան մեր մոտ դեռևս ոչ, բայց կարծում եմ անհրաժեշտ է դա անել եւ բավականին լուրջ անհանգստություններ է առաջացնում մեր բնակիչների համար, հատկապես գիշերվա ժամերին։ Եվ այս ծածուկ կամ խառը ծառայության թիրախում այդպիսի վարորդներ են, որոնք գիշերվա ժամերի մրցավազքեր են կազմակերպում, չգիտեմ, էլ ինչ խուլիգանական արարքներ են թույլ տալիս։ Եվ այո, պետք է իրականացնել, պետք է ակտիվ իրականացնել։ Ես երեկ տեղեկացա, որ մի քանի տասնյակ այդպիսի տրանսպորտային միջոցներ են հայտնաբերվել միայն Աբովյան փողոցում, մի քանի 40-ին մոտ տրանսպորտային միջոց է հայտնաբերվել միայն Աբովյան փողոցում գիշերային ժամերին։ Պատկերացնում եք, Աբովյան փողոցում գերազանցում են արագությունը 80, 90, 70 կիլոմետր ժամ եւ տարբեր վայրագություններ են անում, մոտ 40 տրանսպորտային միջոց է վարորդ է պատասխանատվության ենթարկվել։ Կարծում ենք այս միջոցառումների մի որոշ ժամանակ հետո կունենանք ցանկալի արդյունք կամ գոնե նվազագույնի կհասցնեն այդ դեպքերը, ինչ այսօր անհրաժեշտ է։ Ծածուկ ծառայությունը դա միշտ եղել է, կա ու պետք է լինի։ Բոլոր ծառայություններում կա ծածուկ ծառայություն եւ պարտադիր չէ, որ ծառայությունը դա լինի բացահայտ։ Բացահայտը երբեմն վնասում է ծառայության շահերին։ Իսկ կան ծառայություններ, որ ընդհանրապես 80%-ով գաղտնի ծառայություն է, ծածուկ է, քրեական հետախուզություն, ազգային անվտանգության ծառայություն, պատկերացրեք, որ բոլորը իրենց համազգեստի կամ հագուստի վրա գրեն ԱԱՑ կամ ոստիկանություն, ինչ պատկեր կունենանք։ Պարոն Խաչատրյան, քննադատվում էր նաև հանգամանքը, որ ոստիկանությունը պետք է միավորվի ստեղծվելիք ներքին գործերի նախարարության կազմի մեջ, ռեֆորմների համար պետությունը բավական զգալի գումար էր տրամադրում, նախ գործընթացը որտեղ մնաց, արդյոք կորոնավիրուսը խոչընդոտել է սրան, եւ արդարացված է այդքան մեծ գումար տրամադրելը բարեփոխումների համար։
մենք այլ տարբերակ չունենք։ Այսօր ոստիկանությունը հատկապես արտաքին ծառայությունները համարժեք չեն, այսինքն չունեն այն նյութատեխնիկական ուժերը, միջոցները նաև, ուժերը, կադրային անհրաժեշտ քանակությունը, որը կարողանա հանգիստ ռեժիմում, ոչ գերծանրաբեռնված ռեժիմում լուծել իր առջև դրած խնդիրները։ Այս առումով պետք է ստեղծվի պարեկային ոստիկանություն, որը կարձագանքի բոլոր իրավախախտումներին, դա կլինի փողոցային ծեծ կամ ծեծ կրթու, խուլիգանություն կամ ճանապարհատրանսպորտային պատահար կամ կարմիր լույսի կանոնների խախտում, բոլորին է արձագանքելու և լավագույն փորձը կա, և պետք է ասել, որ լավագույն փորձերից մեկն է աշխարհի Վրաստանի փորձը, և Վրաստանի պարեկային ծառայությունը դարձել է, այսպես ասած, իրենց պետական բրենդը, և իրենց այդ պարեկային ծառայության մասին արդեն եվրոպացիներն են խոսում, բարձր գնահատական տալիս, մի քանի անգամ այցելել են եղել այնտեղի փորձներ ուսումնասիրվել, ամեն դեպքում արդարացված փորձ է, որը պետք է կիրառել Հայաստանի Հանրապետությունում։ Այո, բավականին լուրջ միջոցներ են պետք դրա համար, տրանսպորտային միջոցներ, տեխնիկական միջոցներ, համակարգչեր, համակարգիչներ տրանսպորտային միջոցներում, մի շարք գործառույթներ ավտոմատացված պետք է իրականացվի, սակայն այդ ամենը պետք է անել մեկ օր շուտ, որովհետև այսօրվա պահանջը դա է։ Պոն Խաչատրյան, եւ գալով պաշտպանության թեմային, հանձնաժողովը կարծես արդեն ամփոփում է իր աշխատանքները, մոտավոր կետեր կամ դրույթներ առանձնացնելով, ինչքան էլ որ հրապարակման ենթակա չլինի, ամեն դեպքում ինչ կարող ենք ասել, բաց թողումներ կամ առհասարակ ինչ է արել հանձնաժողովը, ինչ եզրահանգման է գալիս։ Հանձնաժողովը աշխատել է բավականին արդյունավետ, խտացված գրաֆիկով, հնարավորինս շատ մարդ է հրավիրվել հանձնաժողով, հնարավորինս տարբեր ինֆորմացիաներ կրող, տարբեր կարծիքներ ունեցող, այսինքն այդ ամենը հնարավորինս բազմակողմանի է իրականացվել, որպեսզի պատկերը ավելի օբյեկտիվ լինի։ Հանձնաժողովը լավ աշխատանք է կատարել, այսպես ասեմ, բայց հանձնաժողովը այդ ամենը արել է իր իրավասությունների սահմաններում, որտեղ չպետք է մոռանանք, որ հանձնաժողովը դա դատակնչական մարմին չէ, քննություն չի իրականացնում դատավարական նորմերին համապատասխան, այլ ընդամենը տալու է կարծիք, եզրահանգում այս ամենի վերաբերյալ։ Ներկայումս չէի, իհարկե չեմ ասի, թե եզրահանգությունը ինչպիսինը կլինի, բայց կասեմ, որ անդրադարձ կկատարվի բոլոր ուղություններով, մի քանի ուղություններով անդրադարձ կկատարվի, սկսված ապրիլյան պատերազմի սկսելուն, ընթացքին, բանակցություններին, որոշ ծառայությունների կատարած աշխատանքին, անգամ զինվորների սպաների կողմից դրսևորած սխրանքներին, այո, կան այդպիսի հանգամանքներ, իհայտ եկած, որ լուրջ սխրագործություն և արիության այսինքն նոր մեդալներ, այսպես ասած, հնարավոր է նոր։ Այո, ես գիտեմ, որ պետք է լինի, որովհետև այդպիսի դրսևորման դեպքեր են հայտ եկել, որը որ երբևէ որտեղ որևէ տեղ չի շոշափվել կամ անհայտ է մնացել, սակայն մեծ հպարտություն ենք ապրել լսելով այդ դեպքերի մասին։ Այսպիսի բազմակողմանի վերլուծություն կլինի, վերլուծության արդյունքները գնահատական կտրվի ամեն ինչին, սպասենք, կարծում եմ դա կլինի սեպտեմբերի սկզբերին, հունիսի 4-ին կավարտի աշխատանքը քննի հանձնաժողովը, ամառվա ընթացքում այս ամենը մի կբերվի և սեպտեմբերին արդեն փաստաթուղթը պատրաստ կլինի։ Հասարակությունը շատ է սպասում այն հարցի պատասխանը, թե արդյոք զինվորները այդ օրերին կամ առհասարակ զինծառայողները սոված են եղել և ինչով են կռվել, զենք ունեցել են, թե բահերով են կռվել, որը պատերազմից հետո շատ էր շրջանառվում։ Ասեմ հետևյալը, որ վիճակում հնարավոր է լինի ամեն ինչ, պայմանավորված օբյեկտիվ պատճառներով, իհարկե սուբյեկտիվ էլ է լինում, բայց օբյեկտիվ պատճառներով պայմանավորված շատ ու շատ հանգամանքներ կարող են լինել, սկսած զենքի պակասից, մինչև սննդամթերքի մատակարարման խախտումներ, այդ ամենը պատերազմական գործողությունների ընթացքում կարելի համարել նորմալ և կանխատեսելի։ Կասեմ, որ մեր բանակը զինվորները և սպանները բավականին լուրջ պրոֆեսիոնալիզմ են դրսևորել, նման դեպքեր, այսպես ասեմ, որոնք հնչել են,
նման դեպքեր կարելի ասել չեն եղել եւ առայժմ ներկայիս իմ կարգավիճակ իմ պատկերացմամբ բանակի սպաների եւ զինվորների վերաբերյալ հստակ կասեմ հետեւյալը, որ իրենք դրսեւորել են բարձր պրոֆեսիոնալիզմ, քաջություն, արիություն, դա միանշանակ այդպես է եւ քննարկման առարկա չէ, այս պահին էլ դա կարող ենք ֆիքսել, որ այդպես է։